Կինոռեժիսորի արվեստանոցը խորագրով քննարկումների շարքը Երևան է բերել Սորբոնի համալսարանի արվեստի բաժնի մի խումբ ուսանողների, քննադատների ու գեղագետների, Հայաստանում բացահայտելու Փարաջանովի կինոաշխարհի գաղտնիքները, որ նրանց գերել ու հիացրել են առաջին իսկ դիտումից։ Իրականում Փարաջանովի կինոն մեզ ապշեցրեց իր անսովոր գունեղությամբ ու լուծումներով, որոնք մենք դիտարկում էինք հեռվից։ Երբ եկանք Հայաստան, նոր միայն հասկացանք, թե ինչու բազմաթիվ դրվագներ նա հենց այդպես է նկարել։ Ֆրանսիացի արվեստի քննադատներին հատկապես հետաքրքրում է Սայատնովայի զարմանալի ոդիսականը, որը շատ նման է հեղինակի ճակատագրին։ Փարաջանովի նման նրա լավագույն ֆիլմն էլ բանտարկվեց, կեղեքվեց և էկրանին հայտնվեց միայն կինոռեժիսոր Յուտկևիչի պարզունակ մոնտաժից հետո։ Բարեբախտաբար հայ ֆիլմում պահպանվել էր Փարաջանովյան հանճարեղ բնօրինակը։ Երբ որ ինքը կրճատել է ինքը իր ձեռքով, իհարկե դա է պետք համարել հենց միակ օրիգինալ տարբերակը։ 5 տասնամյակից ավելի է, որ բևեռորեն տարբեր կարծիքներ են հնչում Յուտկևիչի մոնտաժի մասին։ Շատերը նշում են, որ միայն այդ մոնտաժի շնորհիվ ֆիլմը փրկվեց և հայտնվեց եվրոպական մեծ էկրանին։ Մյուսներն էլ բիրտ միջամտություն են որակում ֆիլմի մոնտաժը, իսկ Փարաջանովը մինչև կյանքի վերջ համոզված էր, իր ֆիլմը հնարավոր չէր փչացնել։ Փարաջանովը ինքը ինձ ասել է կյանքի վերջում, որ ինչ էին Յուտկևիչին իզուր տեղը ուրեմն վիրավորում կամ դժգոհում, որ նա ոչ մի բան չի փոխել, այդ ֆիլմը հնարավոր չի փչացնել։ Իր ծաղրանկարներից մեկը ռեժիսորը մակագրել է տիպիկ Փարաջանովյան բառախաղով. «Ես հանճար եմ, գուցե անհասկանալի, բայց ավելի շուտ չհասկացված»։ Նունե Ալեքսանյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։